Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Դիքրանագերդի հայկական Սուրբ Կիրագոս եկեղեցին կվերապացվի Սուրբ Զադիգին, գոփարեգարկվի Ստեփանագերդ Թերմբոն Մայրուղի ընդհարավդանող ճանապարհը։ Սուրբաթորի փոխպետքարտուղար Էդգար Բենյաբարանն այցելած է հայերութե միրակորձված ցեղասպանության հուշահամալիր։ Արեմադյան Հայաստանի Եշիլերմակ քեդը վերակված է թունավոր ցիանոբակտերիաներով։ Հարցազրույց Արեմադյան Հայաստանի Զավակ Քեյթի Խունտակչյանի հետ։ Սուրբ Հակոբյանց Պատրիարքարանի հողի վարձակալության պատմությունը։ Հոկտեմբերի 27-ին ազատամարտիկ Մանուկ Սահակյանի ծննդյան օրն է։ Արցախի մասին պատմող Թրախտի դարպասը ֆիլմը Օնտարիոյի միջազգային կինոփառատոնին հաղթող ճանաչված է։ Ինչպես կփոխանցեն news.am-ը Կոստանդնուպոլիսի հայոց պատրիարքը թուրք-քրդական ընդհարումներու ժամանակ ավիրված Արեմադյան Հայաստանի Դիքրանագերդ քաղաքի Սուրբ Կիրագոս եկեղեցու վերանորոգման աշխատանքներու ընթացքի հետ տեղվույն ծանոթանալու հետ այցելած է նաև Դիքրանագերդի նահանգապետ Մյունիր Քարալողլուին։ Հանդիպման շրջանակներուն երկու կողմը քաղաքունակությամբ ընդգծած է, որ եկեղեցվոր նորոգման աշխատանքները կանոնավոր գերբով առաջ կընթանան և նույն երբ շարունակվելու բարակային, անոնք արդեն քարնանը ավարտին կհասցնեն։ Նաև շեշտված է, որ նախատեսված է եկեղեցին վերապացել Սուրբ Հարության Դոնի Զադիկի օրը։ Ըստ պատրիարքարանի հաղորդակրության, Դիքրանագերդի նահանգապետը առաջարկած է վերականգնել նաև Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին։ Հիշեցնենք, որ 2015 թվականի վերջերը սկսած թուրք-քրդական ընդհարումներու ժամանակ Դիքրանագերդի Սուրբ Կիրագոս եկեղեցին մեծ վնասներ գրած է։ Ստեփանագերդ Թերմբոն Մայրուղին ընդհարավդանող 5 կիլոմետր երկարությամբ ճանապարհը գասֆալտաբադվի։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցին ներկայացուցած է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարտա Դանիելյանը։ Ներգաթերությամբ կընթանան հողային աշխատանքներ, շինարարական աշխատանքները կգադարե գաբավոր ՍԲՆ։ Ձրակիրը գիրականացնե Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Ճանապարհի ասֆալտաբադում ավարտին կհասնի 2022 թվականի հոկտեմբերի ամիսը։ Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը կվերահսկե շինարարական աշխատանքները, նշեց Մարտա Դանիելյանը։ Սուրբաթորի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Բենյաբարան այցելած է հայերութե միրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված հուշահամալիր և հարկանքի դուրս մատուցած զոհերու հիշադակին։ Այս մասին հայտնած են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը։ Բենյաբարան շրջած է նաև ցեղասպանության թանգարանը։ Սուրբաթորի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդը Հայաստան ժամանած է երկորդ պաշտոնական այցով, անգամասնակցի Հայաստանի մեծ Սուրբաթորի առաքելական նվիրակության պաշտոնական բացման արարողության։ Պաշտոնական այցի շրջանակներուն նախատեսված են հանդիպումներ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար Արարատ Միրզոյանի և Քարեքին Փե ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Արեմադյան Հայաստանի կարևորագույն քեդերեն մեկի Եշիլերմակի ջուրի մագարտակը սկալի օրեն իջած է։ Միաժամանակ ավելացած է նաև քեդի աղտոտվածությունը։ Մասնակիցները նշած են, որ ցիանոբակտերիա կոչվող գաբույտ կանաչ ջրի մուրներու ավելացումը թունավոր ազդեցություն ունի։ Սեպաստիա Յենսկի Սպարնո և Սամսունի Չարշամբա Քավարին մեծ սև ձով թափվող Եշիլերմակի մեջ չափազանց աղտոտվածության և ջուրի մագարտակի լուրջ նվազման հետևանքով քրանցվեր է գաբտականաչ ջրի մուրներու լուրջ աճ։ Եշիլերմակը, որը ժամանակին հողակույն էր, այժմ ստացել է կանաչ քույն, ինչպես իր անունն է։ Ըստ մասնակիցներու, Եշիլերմակը ոչնչացման վտանգի դա կգտնվի գյուղատնտեսական ոռոգման համար, չափեն ավելի չրարի և դարիներ շարունակ դարադեսակ թափոններով հարուստ կետը չմաքրելու հետևանքով։ Western Armenia TV-ին հատուկ ռեպորտաժ պատրաստած է Արեմադյան Հայաստանի Զավակ, Փանասեր և Փարարանակիր Քեյթի Խունտակչյանի և Անոր Դոմի մասին։ Քեյթի Խունտակչյանը արմատներով Արեմադյան Հայաստանի Զեյթուն Քավարեն է, որու դոմը դարաձաշրջանին մեջ հայտնի եղած է բժիշկներով և զինակործներով։ Դիգին Խունտակչյանը զրույցի ժամանակ ներկայացուց իր դոմի ձակումնապանությունը և անսովորույթները, որոնք ավանդույթ մնացած են իրեն Արեմադյան Հայաստանեն քաղթած ասկագաններեն։ Խորցավով գիհիշ է իր նախաբաբին, ով Թուրքպաշայի գնոճը փուժել է ետ կսպաննված է, որով հետև հայ էր։ Խոսելով ավանդույթներու մասին ներկայացուց մանկահասակ դարիքի ամուսնության իրական պատճառները, ըստ որու դողաները գազատվեին թուրքական բանակ երթալե, իսկ աղջիկները հարեմ։ Դիգին Խունտակչյանը հերուստատի դողի հետ կիսվեցավ իր մասնակիտական ընտրության, փարարանակիր դառնալու և հայանպաստ այլ գործունեություններու մասին։ Կովերու Պարտեզանունը ստեղծված է նկարագրելու Պատրիարքարանին պատկանող ակարագը, որը ժամանակին գյուղատնտեսական մթերքներ կմատակարարեր Սուրբ Ջեմս եղբայրությանը։
Կենթանիներու համար նաև փոքրիկ լճակ կար, այս մինչև Իսրայելի ստեղծումը։ Իսրայելի գոմե արևելյան Երուսաղեմը գրավել է 1967 թվականին, Պատրիարք Եղեշեդերդերյանի եւ արքեպիսկոպոս Շահե Աջեմյանը ներգրավված են դարբեր ստվերային բիզնես գործակներու մեջ, որոնք կապ չունին վանքին հետ։ Այս ժամանակաշրջանին էր, որ Նյու Յորքի մեջ հայ իրավապանը իմացավ միջերկրական ձովի հաֆակաղաքին մեջ գտնվող հայոց պատրիարքարանի գլխավոր գույքի 99-ամյա վարձակալության մասին Իսրայելին։ Հասարակական աղմուկ բարձրացավ, ավելի ուշ հայտարարվեցավ, որ վարձակալությունը չեղյալ հայտարարած է։ Նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Ընդամենը 23 քառուններ Աբրազի մարդկային կյանքի իմաստալից թարցնելու ճանապարհին անմահացած ազատագրական Փանագի Լավակույն զինվոր Մանուկ Սահակյանի ծննդյան 53-րդ ամյակն է։ Ծնած է օկտեմբերի 27-ին 1969 թվականին Էջմիածին Վաղարշաբադի Զվարթնոց գյուղին մեջ, ավարտած է գյուղի միջնակարգ դպրոցը և Երևանի ուսումնարանը։ Առաջին ազատագրական մարտերու ժամանակ մասնակցած է Վարդենիսի մեջ, ապա Գորիսի, մասնակցած է Կորինցորի պաշտպանությանը, մարդնչած է հերոսապար։ Այնուհետև անդամակրված է Լեոնիդ Ասկալթյանի ազատագրական Փանագի շարքերում։ Մանուկը թերչի լրացած իր 23 տարին հասցուցած էր մասնակցել ավելի քան 23 հայկական բնակավայրերու ինքնապաշտպանական և մանավանդ ազատագրական փուրն մարտերում։ Այդ մարդերուն իր բացարի խիզախության թեպի թշնամի թիրքերը անգասելի ու անվեհեր իր խոյանքի, զինագիցներու նկատմամբ ասպետական հոգադարության համար թարցած էր թշնամիի ահն ու սարսափը, մարդական ընկերներու բաշտելի մանչը, նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արցախցի կինոռեժիսոր Ջիվան Ավետիսյանի Արցախի մասին պատմող «Տրախտի թարբասը» ֆիլմը Օնտարիոյի միջազգային կինոփառատոնին հաղթող ճանաչված է 4 անվանակարգերով միջազգային խաղարգային ֆիլմին՝ «Լավակույն ցայն», «Լավակույն երաժշտություն», «Լավակույն սցենար» և «Լավակույն միջազգային ֆիլմ»։ Կինոռեժիսորը նշած է, որ կփորձեն ֆիլմերու միջոցով աշխարհին ներկայացնել Արցախը և Արցախի պատմությունը։ Տրախտի թարբասը ֆիլմի ընդգրկվելը պարադոնի ծրագրին և հաղթելը ցույց կտան, որ Արցախը աշխարհին ճանաչելի դարձնելու մեր նպատակը հասանելի է, իսկ ուղին ճիշտ, որ այս կերպ մենք կարող ենք աշխարհի տարբեր անկյուններուն ապրող մեր հանդիսադեսին ներկայացնել մեր պատմության կարևոր էջերը և խնդրագիծը դարձնել Արցախի մեջ ապրող ժողովրդի, նշեց Ջիվան Ավետիսյանը։ Ֆիլմը արդեն ցուցադրված է Լոս Անջելեսի մեջ, Թեդրուիթի, Նյու Ջերսի, Բոստոնի, Ոշինգտոնի, Սակրամենտոյի մեջ, նաև Կանադայի մեջ, Թորոնտո, Մոնրեալ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Աշու Նազելի «Վարգանե» ստեղծագործությունը։ Ցորեններ դեզ մեջ հարդերին, հարդքշեց պարավ քամի, ցորնի հատը քանցնեմ ասուր, դեղի ռուսկի հատուր հատուր, թե իմանար սասնավեր, պիտի ելներ իր քարայրի։ Դեսարովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։